Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրատվական թողարկումն է բարև ձեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Սամվել Հովակիմյան, Արևմտյան Հայաստանի հայր ու հարցի շուրջ։ Վերջապես կրնակ հասկանալ, պետք է կոնկրետ քայլեր անցնել Սեյմը փախտասարով։ Սա նաև հենց մի արված ազգերու կազմակերպության ծախողման իր առաքելությունը չկատարելու հետևանք է։ Քեղամ Ստեփանյան։ Արտաքին գործերի նախարարության հայտարարությունը միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի հրատապ նիստի վերաբերյալ։ Բաքուն ֆաշիստական նոր արհավիքը նախապատրաստ է Հայաստանի համար, Արման Թաթոյան։ Արդանիշի հնավայրի պեղումները կշարունակվին եկող տարվա ընթացքը։ Սամվելը 23-ամյակը պետք է լանա 2020 թվական հոկտեմբեր 26-ին, զոհվեց ծննդեն 15 օր առաջ։ Սամվելը ժամկետային ծառայությանը անցել 2016 թվական 18 թվականին, ազգային ապրիլյան քարորյան պատերազմի ժամանակ 3-4 ամսվա ծառայողը եղեր։ 2017 թվականի փետրվար 25-ին դիվերսիա եղավ, հաջորդ հեզոքացման ինքը մասնակցել էր այդ ժամանակ Թուրքիայի խփեր, իրենալ պարգևատրեր էին քաջարի մարտիկից քանշանով, կհիշե մայրը, ու երևի ատկե էր, որ այդ ամեն ինչը դեսեր ցանկության մեջ է գերար նորեն Արցախ հասնելու, նորեն կրվի մեջ մտնելու։ Սամվելը Գյումրիեն Արցախը մեկներ հոկտեմբեր 6-ին կամավորների 98 հոկանոց խումբին հետ։ Հոկտեմբեր 6-ին տարել են Երևան և ամենչապես տեղափոխել Արցախ, սակայն տանեցիները համոզված են եղել, հատկապես մայրը, որ խումբը Արարատ է։ Սամվելը վստահեցուցել է հարազատները, որ Հայաստան են ունալու, ամեն օր զանգերը այնպիսի տպավորություն է ստեղծել, թե ռազմիդաշտը չէ։ Վերջին զանգն եղել է հոկտեմբեր 8-ին ժամը 3:20-ին, ընտանիքին անդամների նստել է, որ առավոտյան առ 20-ը լուսաբաց ուղարկել է 8 ծանային հաղորդագրություն, բարի լույս է մաղթել, երկրել է, որ իրեն զորավարժություններ են տանելու, եթե անասանելի լա չվախենան, քրել է, որ հետքը կգրե կամ կզանգե։ Երկմայրը անդադար զանգահարել է, բայց Սամվելը անհասանելի է եղել։ Սամվելը մահացու հրավորումը ստացել հոկտեմբեր 10-ին։ Մանրամասները իմացել են երկ իր զինակից ընկեր Քորեն։ Գյումրիեր մեկնած կամավորները 4 օր եղել են ճրական, այնտեղ կրվի մեջ չեն մտել։ Երկանոց տեղափոխարին հադրու տեսելով, որ թշնամու մեկ վաշտ պետք է չեզոքացնել։ Սամվելը և Գորը վիրավորվել են հադրուտ, թշնամուտի վերսիան խումբի թե մարդն չելիս։ Տղաների չեսուցային հադրուտ երկ շտապոկնության մեկնեով տեղափոխել Ստեփանակերտ։ Գորն թվացել է, թե Սամվելի վիրավորումը թե թև է, երկ պիտի պարզվեր, որ ընկերը, որով այն այն ծանր վիրավորում է ստացել։ Գորի գիտակցությունը կործուցել է հիվանդանոց չհասած, ատպենը սկսած ընկերոջ հետ կապը կորերը։ Սամվելը Ստեփանակերտ վիրահատել են, սակայն ստացած վերքն անհամատեղել է եղել կյանքին հետ։ Ընկերոջ մահվանուրը Գորնի մացերը համացանցեն, փնտրել կդերը Սամվելին ընտանիքը։ 2015 թվականին փետրվարը երիտասարդական ղեկավարությունը հայրոցեղասպանության ծրագրի կորտական կերառումը սկսավ առաջին հարվածը հասնելով փանակ զորակոչվածային զինվորները։ Այդ պատահական չէր, անոնք կատարով կծկտեին հայերը զրկել իրենց զինվորական ներուժեն։ Թուրքական ռազմական նախարար Ենվերի 2015 թվական փետրվարը արձակած հրամանով բոլոր հայ զինվորները զինաթափվեցին և բաժանվելով 500-ական խումբեր ու սպանվեցան։ Այդ օր հետևանքով հայությունը սկսվեց և այս մնաց առանց զինվորական ուժի, որը կարող էր պաշտպանել հայերը, անոնց տուն ունեցվածն ու բնակավայրերը, քանզի հակական բնակավայրերը մացել էին միայն ձերունիները, հիվանդները, կանայք երեխաները և թեռահասները։ Փանակ զորակոչված հայ զինվորները ոչնչացել են երկ երկրորդ ծանր հարվածը հայերը հասցուց 2015 թվական ապրիլ 24-ին։ Այդ օրը Կոստանդնուպոլի սերբակալվեցավ առանց որևէ պաշտոնական մեղադրանք ներկայացնելու, աքսորվեց Արևմտյան Հայաստանի հայ մտավորականության ընտրանին, հատվին թուրքական խորհրդարանի Մեջլիսի հայ անդամներ, գրողներ, վաստաբաններ, ուսուցիչներ, լրագրողներ, բժիշկներ, հասարակական գործիչներ, հոգևորականներ, արվեստի գործիչներ, թվով մոտ 800 մարդ։ Անոնք բոլորը ոչնչացվեցան աքսորի ճանապարհը կամ աքսորավայրը, տեղ հասնելուն պես։ Ծրագրված կերպով կթերփակալվեին և կսպանվեին հայ կուսակցակայում քաղաքական գործիչները։ Այդ ճակատագիր աշանացան Զեյթունի հայտնի ղեկավար Նազարե Չաուշը, Վանի ականավոր ազգային գործիչ իշխանը, Ուրֆայի հայության ողջ ղեկավարությունը մոտ 100 մարդ։ Հունիս 15-ին Կոստանդնուպոլի Սուլթան Բայազիդ հրապարակը քաղաքական խաղան բարձրացուցին սոցիալ-դեմոկրատ Ընչակյան կուսակցության 20 անդամները քաղաքական գործիչ Փարամազի գլխավորությամբ։ Ոսմենան կառավարությանը պատակն է անմիջապես գխադել Արևմտյան Հայաստանի հայությունը, թողնելիս ինք առանց զինական ուժի և քաղաքական մտավորական ղեկավարության կազմալուծիլ և բարելքիլ հայությունը և ստորտորով իսկ անխիլ հայության կողմեն թիմադրություն կազմակերպելու որևէ հնարավորություն։
Կարելի է ասել, որ մոտ 60.000 հայ զինվորների ոչնչացումը եւ հայ մտավորականության գլխատումը ճակատագրական եղան արևմտահայության համար։ Նա կորցուցի կազմակերպչական եւ թիմադրողական ուժը, որը եւ կփացադրվի ցեղասպանության իրականացման համատարելեշտությունը եւ մեծ ծավալները։ Հատկացրեք չարթարեն անցան հայության հիմնական մասի բռնի տեղահանմանը եւ ոչնչացման ռիսկ փնորանը։ Փոնարեմության Հայաստանը կիլիկի, ինչպես նաեւ արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններն ու քաղաքները։ Հայկական գոտորածները եւ տեղահանումը ընդգրկեցին ողջ Օսմանյան կայսրությունը։ Փակվին կողմ ուղակի թքած ունե, թե որտեղ կընթանան բանակցությունները՝ Մոսկվա, Վաշինգտոն, թե մեկ այլտեղ։ Նախընտրին ուժեն լուծման քաղաքականությունը, որթե գերիր գեսաուղերձը հայտարարել է մերձավոր արևելքի և կենտրոնական Ասիա ԵԳՆ-ի ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Սեյման Փախտասարովը։ Ով ցավով կնշե, որ ողջ աշխարհը Արցախի բնիկ հայերը կհամարի երկվոր, իսկ թե ով երկվոր, մենք գիտենք անհրաժեշտը և ապացուցելատ։ Փախտասարովն ընդգծել է, որ Հայաստանը պետք է գիտակցի, որ ոչ ոք օգնության քալո և պետք չէ հույս դնել դիտորդներու և խաղաղապահներու վրա, ովքեր իրենց շահերին կսպասարկեն։ Վերջապես պետք է կոնկրետ քայլերու ընդունել անդառնալով ռուս խաղաղապահ բաներ ու ներկայությանը կանգնգծե, որ Բաքուն շուտ վնե արդեն նոր տեր ունե եւ Աթուրքիան է։ Ռուսաստանի հյուսիսային միջև հարավային գով գազ ներառյալ մեծ ծովը շճափակված է եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է հույսը միայն իր վրա դնե։ Ներառյալ սփյուռքը եւ ստեղծե մարդունակ բանակ, բավական է տարիներով նստելու ոչինչ չնիլ։ Արցախ Փակվի կողմը շարունակվող ցեղասպանության վերաբերյալ հրատապարծան ծասուլիս Արցախի մարտիրամուկներն պաշտպան Գեղամ Ստեփանյանը ուժ միացավ, որը ՎՏ Փակուն ռոբեներ առաջ կդերեր Փերձորի միջանցքի կող ինտերնետին մանլուխը։ Նա հայտարարեց 8-ամյա շարունակ Արցախի մարտիրամուկներն պաշտպանության հաստատությունը տարբեր ձեկույցներով, տարբեր դեղեկանքներով մշտապես ներգրավել տարբեր կազմակերպություններ, որը համակարգված իրականացվող գործողություններ են, որոնց նպատակն է Արցախի ժողովուրդը ոչնչացնելը։ 8-ամյա շարունակ հազանգեր են խնդրել միջազգային ներկայություն, խնդրել են, որ տեղի իրավիճակի մասին փաստահավաք իրականացվի, ներկայացվի միջազգային կառույցները։ Նա նշեց, որ ցավալիորեն 3-ն է միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդը տեղի ունեցած քննարկման ժամանակ ասեին, թե մենք տեղը ներկայություն չունենք և կհիմնենք Կարմիր Խաչի տրամադրստերի կատվության վրա։ Դա ողեղավորությունը Արցախ մարտիրամուկներու լայնածավալ խախտումներու պարագային մագը, որը աշխարհ խաղաղության և անվտանգության պահպանման կարևոր գործառույթ ունի, 8-ամիս երկ չունի որևէ ներկայություն։ Սա նաև հենց ադկարոցի ձախողման իր առաքելություն չկատարելու հետևանք է, որ առաջացած ցեղասպանությունը գանխելու համար պետք է միջազգային ներկայություն ապահովել Արցախ, որը զսպիշտ դեր կկատարի։ Արձանագրել ենք արդեն սովավանության դեպք և սակ սպառնալ 120.000 մարդու, ըստ անոր, ոչ թե պետք է միարված ազգերու կազմակերպության պրոտոկոլային հայտարարությունը լան հայլայլան հաստակ գործողություններ, որովհետև ամեն օրը կարևոր է։ Օգոստոս 16-ին Հայաստանի Հանրապետության պահանջով հրավիրված միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի ձևաչափով արդեն երկրորդ քննարկման ժամանակ հնչած գնահատականներն ու Փակուն ուղղված հայցական ուղերձներն ըստ էության կլրացնեին միջորդ տարբեր կառավարություններու, միջազգային կառույցների իրավապաշտպան կազմակերպություններ ու կողմեն հարդարձված հստակ դիրքորոշումները։ Հատկանշական այն անդամբետություններու և Եվրոպական միության ներգրավցուցիչ ելույթներ առ այն, որ Փակուն պարտավոր է վերացնել Փերձոյի ճանապարհի ապօրինի արգելափակումը համաձայն 2020 թվական նոյեմբերին երագողմ հայտարարության և միավորված ազգերու կազմակերպության արդարադատության միջազգային թաթանի փետրվա 22-ի և հուլիս 6-ի իրավական պարտադիրույթ ունեցող որոշումներով։ Ակնհայտ է, որ Բաքուն կշարունակի խաղաթյուրի միջազգային հարավության գոչերը կեղծ և իրականության չհամապատասխանող պատրվակներ փնտրել, չիրականացնելու իր պարտավորությունները և երկարաձգելով հումանիտար ճգնաժամը ներառյալ սովամահվության միջոցով էթնիկ զտումների ենթարկել Արցախի բնիկ ժողովուրդը։ Ավելին Փակուն կփորձեր շահարկել միջազգային թերագադաներ ու ցանկացած հավասարի գիշեր մոդեցումը մեկնաբանելով որպես իր որդեգրած քաղաքականության շարունակական թողտվություն։ Գտգծենք Արցախ ու մայն տաճկնաժամի վերացման ուղղությամբ առկա միջազգային ողջ կորցիրակազմի օգտագործման և Փերձոյի ճանապարհով երկու ուղղություններով անխափան տեղաշարժ վերականգնման և Արցախ միջազգային մարդասիրական կազմակերպություններու անարգել մուտքի ապահովման հրատապությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը բարձր գնահատելով միջազգային անվտանգությունը և խաղաղությունը նպաստելու իրենց մանդատին հավատարիմ, միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի անդամ պետությունների սկզբունքային և արդար դիրքորոշումները շարունակելու է աշխատանքները տարբեր հարթակները, ադվի միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդը, հետևողական քայլերու կորցադրման Բերդոյի ճանապարհի շապաշրջափակման և Արցախ հումանիտար ճգնաժամի հաղթահարման ուղղությամբ։
Բաքվի կեցխաղաղասիության հերթականապացույցը 400 իշխանական հեռուստատեսության Բաքու TV-ով Հայաստանի ողջ տարածքն արդեն կարտեզով կներկայացվի Բաքու համայնքներով հանդերձ։ Ըստ մասնի Facebook-յան էջը քրել է նախկին մի պարման Թաթոյանը։ Ըստ պետության իշխանությունը չունի խաղաղության որևէ մտադրություն եւ ֆաշիստական օր առհավիրքը նախապատրաստ է Հայաստանի համար։ Ինչ խաղաղություն այդ մարդկանց հետ, որքան զիջես, այդքան նոր են կուզեն։ Սա սոց կարտեզի հարց չի, այլ հատկապես 2022 թվականն սկսած Հայաստանի թեմ ուղղված պետական համակարգ բաց քաղաքագիտության մաս կարողչական փաղաղիչներով թե ներքին թե արտաքին լծանին համար պետք է ճիշտ կնադենք սպանալիքները որ կարողանանք արցնավետ պայքարել ատոնցնեմ գրերը նա Աստարվա համար արդեն ավարտված կհամարվին Հայ-Գերմանական Միացյալ Արշավախումբի կողմեն Քիղարքունիքի մազի ճամբարակ համայնքի ժողակայթ եւ արտանիշ բնակավայրերում միջակայքը գտնվող արտանիշ 9 հնավայր իրականացված պեղումները, որոնց սկսվել են 2020 թվականը։ Պեղումները տվել են չափազանց կարևոր արդյունքներ եւ ներկուսները Սևանալիջի հյուսիսարևելյան ապարտանիշի թերակղզին մեզ շուրջ 5000 տարի առաջ միացրված եւ շուրջ 2 թար գործող բնակավայրի մասին։ Հնավայրը փածվել է վաղ ռոզետարյան բնակատեղի եւ թամբարան, որը կթվագրվի Հետոցից առաջերորդ հազարամյակի առաջին կեսով դաշտային և լաբորատոր հետազոտությունները ցույց կտան, որ այստեղ ապրող հասարակությունը զբաղվել է երկրագործությամբ, անասնապահությամբ, որսորդությամբ, մետաղագործությամբ, ունեցել է ինքնատիպ ճարտարապետական և փրուտագործական ավանդույթներ։ Արշավախումբին անդամ բուսաբան Ռոման Հովսեփյանի ներկայացմամբ բուսական մնացորդների հետազոտությունները ցույց են տվել, որ սովորական փափուկ ցորեն և թեփուկավոր քարի հիմնականը մշակել տարածքով պաշարել այստեղ։ Հացապույսերի մշակությունը ամենայն հավանականությամբ եղել է հարակից սալերուլան ջերի առաջին շրթի պայմանները։ Մենք ունենք բացի հացադիկի մնացորդները, նաև հենց հասկի մնացորդներ, ինչը կվկայի, որ հացադիկը ոչ թե ինչ-որ տեղ են բերել և օգտագործել, այլ հենց տարածքի շրջակայքի մշակել, նշեց Ռոման Հովսեփյանը։ Լրիվ ավարտենք ընդունենք հայ-ժողովրդական երգ «Բամբակը բարի է» Սասնաձրեր անսամբլին կատարմամբ։ Մացեք, բարյապ։ Մերնի փուտը շիխալի, շեյլիկ մազերուս զալի, մերնի փուտը